Ձեզ իրավունք TV տաղավարում հյուրընկալել ենք մեկ առողջություն կոալիցիայի ղեկավար միջազգային փորձագետ Գրիգոր Գրիգորյանին։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն հրավերքի համար։ Թերևս այս օրերին պիտի առաջին հերթին խոսենք կորոնավիրուսի մասին, եւ ոչ մեկի համար այլևս գաղտնիք չէ։ Պարոն Գրիգորյան, Նիկոլ Փաշինյանը ընդամենը 3 հայտարարեց, որ արդեն առողջացել է եւ վերադառնում է բնականոն աշխատանքի։ Կուզեի հենց այստեղից զրույցը սկսել։ Հնարավոր է կորոնավիրուսը մեկ շաբաթում ոտքի վրա հաղթահարել այդպես արագ։ Գիտեք, ես առհասարակ այս վերջի 2 ամիսներին, երբ որ ինձ հրավիրում են ինչ-որ տաղավար կամ հարցազրույցի, ես աշխատում եմ զերծ մնալ Նիկոլ Փաշինյանի եւ իր թիմի անհեթեթությունները մեկնաբանելուց։ Բայց կոնկրետ պետք է ասեմ, որ այ հենց իր թվացյալ հիվանդության հետ կապված առաջի հերթին ինձ չի թվում, որ բարդությունների դեպքում, իսկ մենք պետք է հստակ տարանջատենք, ինչ է կորոնավիրուսային ինֆեկցիան։ Կորոնավիրուսային ինֆեկցիան դա այն վարակն է, որը զարկ է տալի հիմնականում քրոնիկ հիվանդություններին, այսինքն սրացնում է դրանք, բարդացնում է, ինչի հետևանքով օրգանիզմում կատարվում են պրոցեսներ, որոնք բացասական են ազդում որոշ օրգանների կամ դրանց համակարգի վրա։ Ես չգիտեմ Նիկոլ Փաշինյանի հիվանդության պատմությունը, ընդամենը մեկ բան գիտեմ իր պատմությունից, կռահում եմ պատմությունից ըստ իր վարքի, բայց մնացած իր քրոնիկ հիվանդությունների մասին ես գաղափար չունեմ, ուստի չեմ կարող ասել, որքանով էր հնարավոր նա շուտ ապաքինվի։ Եթե մենք նայենք զուտ համաճարակաբանական տեսակետից, ես պետք է ասեմ, որ վիրուսները, վիրուսային հիվանդությունները որպես օրենք հիմա այսպես ընդունված է ասել, հա, դրական է հակազդում, կովիդ դրական է, այսինքն նույնիսկ հիվանդությունից հետո կլինիկապես արդեն առողջացած բուժառում ինքը դեռ հակազդում է դրական, այսինքն որ ասում են 14 օր եւս հավելյալ պետք է առողջանալուց հետո լինի։ Դա բացարձակապես կապ չունի։ Դուք կարող եք լինել լիովին կլինիկապես առողջ եւ դրական հակազդեք։ Ես չեմ խոսում նոր կորոնավիրուսի մասին, ես խոսում եմ առհասարակ վիրուսային հիվանդությունների մասին։ Եվ դուք կարող եք լինել ծանր հիվանդ, որից հետո ապաքինվեք եւ եւս տևական ժամանակ հակազդեք դրական, լինում է մինչև կյանքի վերջ դուք հակազդեք կոնկրետ դրադեմ դրական, որովհետև հակամարմինները, եթե հակամարմիններ արտադրվել են, նրանք առկա են ձեր արյան մեջ։ Կոնկրետ այս նոր կորոնավիրուսային վարակի վերաբերյալ ես ասեմ, կան հայտազոտություններ, շատ հետաքրքիր է, գիտեք, սա ինչով է տարբերվում մնացած այլ վիրուսներից։ Ես կարող եմ ըստ իմ ունեցած տվյալները, որ իրար հետ համատեղել եմ, սա իմ կարծիքով արհեստածին վիրուս է, որը, գիտեք, կային շատ տվյալներ, որ միավ ձյահնել է արհեստածին, ինձ թվում է սա այսպես լավ աշխատել եմ վրեմ, որ օթային, օթակաթիլային փոխանցվող միավ ձյայի տարատեսակի պես ինչ-որ մի բան է, չեմ պնդում ըստ նշանների, ինչու, որովհետև այն ախտահարում է հիմնականում T լիմֆոցիտները, ընդ որում տարբեր տեսակի T լիմֆոցիտներ կան արյան մեջ, բայց սա ախտահարում է, այսինքն թիրախային ախտահարում է նրանք, որոնք պատասխանատու են հակամարմինների, այսինքն վարակամերժության իմունիտետի համար։ Նման բան վիրուսային 20,000-ից ավել վիրուս է հայտնի, ոչ մի վիրուսի մոտ չի նկատվել։ Այսա շատ կարևոր առանձնահատկություն է կապված այս նոր կորոնավիրուսային ինֆեկցիայի։ Մենք դեռ վիրուսին կանդրադառնանք, հա, թե ինչպես ցակեցու մարդկանց, այսպես ասած, ներգրավել։ Շարունակելով Նիկոլ Փաշինյանի թեման, վերջին գոնե մեկ շաբաթում նկատելի էր, հա, լայվերից եւ այլն, որ վարչապետը բավականին հյուծված տեսք ունի։ Կորոնավիրուսը որևէ կերպ անդրադառնում է ֆիզիկական, չգիտեմ, նիհարել եւ այլն եւ այլն, թե սա չունենք նման սիմպտոմ ունի կորոնավիրուսը, թե ոչ։ Նման տվյալներ չկան, կարող է օրգանիզմը հյուծվել ընդհանուր հիվանդության պատճառով, այսինքն արտադրությունների, ինչ-որ փոփոխությունների, թոքաբորբի, հա, շատ հնարավոր է, բայց դա մենք չենք կարող վերագրել կորոնավիրուսին։ Ես ձեզ ասում եմ, 80%, մոտ 80% հիվանդները ասիմպտոմատիկ, առանց որևիցե սիմպտոմատիկա են տանում։ Հնարավոր է ես, դուք, մենք էլ հիմա, որ մեզ տանեն
տեստավորեն դրական հակազդենք։ Շատ հնարավոր է, ես չեմ բացառում ամբողջ բնակչությանը։ Դրա համար նման բաները վերագրել վիրուսին մի քիչ ճիշտ չէր լինի գիտական տեսակետից, ինչ վերաբերում է վարչապետի հյուսվածությանը, գիտեք նրա գործունեությունը, ես որ հետևում եմ ապատեղեկատվության ստի քանակ, այդ ամբողջը հյուսում է մարդում, գիտեք, ես ձեզ ասեմ, սուտ խոսալն է ըստ երևույթին հեշտ բան չէ, այ մի ամբողջ ժողովրդին խաբել, անընդհատ խաբել, դա հեշտ բան չէ։ Այսինքն հիվանդություն կա, բայց այլ հիվանդություններ, ոչ թե կորոնավիրուս։ Առ այսօր ես սենց ասեմ, ես միմիայն տեղյակ եմ որոշ կասկածների մասին իր հոգեկան վիճակի հետ կապված հիվանդությունների, այլ հիվանդությունների, այն էլ դա դեռ պետք է հաստատվի, մինչև չլինի փաստաթուղթ, դրա մասին վկայող չի կարելի նման բան պնդել, բայց մնացած իր հիվանդությունների մասին ես տեղյակ չեմ իր հիվանդությունների պատմությունից։ Պարոն Գրիգորյան, դուք նշեցիք, որ չի բացառվում, որ եթե հիմա մենք էլ տեստավորվենք, պարզվի դրական է արդյունքը։ Նորքի ինֆեկցիոն հիվանդանոցի տնօրենը շատ ուշագրավ հայտարարությամբ հանդես եկավ, ասելով, որ փետրվարին մենք բուժում էինք կորոնավիրուս։ Հնարավոր է, որ հիշում եք, հա, փետրվարին դպրոցներում ինչ վիրուս էր տարածված, շատերը այդ շրջանում հիվանդացան։ Հնարավոր է, որ շատերը հենց այդ շրջանում արդեն իսկ հաղթահարել են կորոնավիրուսը, թե դա այլ էր։ Հրանտ ջան, ես ձեզ ասեմ, էլի առհասարակ, օրինակ, երբ որ բռնկվավ այս, երբ որ Չինաստանից արդեն տեղեկություն մենք ստացանք, դա մոտավորապես հունվարի 8-7-ն էր։ Հունվարի 9-ին մեր երկիր սահմանից անցել են 18 հոգի ակնհայտ վարակիչ հիվանդության ախտանշաններով, այսինքն աշխատանքի եւ առողջապահության եւ սոցիալական հարցերի տեսչական մարմին, հա, տենց է կոչվում այդ, այո, նրանք հրապարակեցին, ընդ որում տվյալներ, որ 18 հոգի, որոնց մոտ կար հասփսխում, ջերմություն, երկուսի թե մեկի մոտ կար անհայտ ցան, այդ ամբողջը հետագայում ինչպես պարզվավ, այս նոր կորոնավիրուսային վարակը ուղեկցող կլինիկական նշաններ էին, բայց այդ մարդկանց չմեկուսացրեցին և թողեցին, որ նրան գնան տուն։ Այդ ամբողջ այդ լեգենդները, որ Իտալիայից է, մարդիկ է եւ այլն, այդ մարդիկ անցել են սահմանը Վրաստանից։ Դա հունվարի 9-ն էր։ Ես այդ ժամանակ հրապարակավ ելույթ ունեցա, ասեցի նման բան անել չի կարելի։ Նաև կոչ արեցի ղեկավարին այդ մարմնի, որ շտկի իր կողմ, իր ծառայության Facebook-ում տարածած ծայրահեղ անթույլատրելի մասնագիտական տեսակետից հայտարարությունը, ի պատիվ իրեն նա միջոցներ ձեռնարկեց, այդ գրառումը վերացրեցին, բայց փաստը մնում է փաստ, որ իմ կասկածով այդ վարակը մեր մոտ հունվարից է։ Այն որ Նորքի վարա ինֆեկցիոն հիվանդանոցի ղեկավարը ասեց դրա մասին, դա պարզապես միգուցե այդ մասնագետը, հա, ղեկավարը նախնական կարող է պայմանավորվածություն չէր ունեցել եւ նա ասեց, այն ինչ կա, այսինքն չեմ ցանկանա հավատալ, քանի որ ճանաչում եմ նրա եղբորը, կրտսեր եղբորը, որը եւս համաճարակաբան է, չեմ ցանկանա կասկածել, որ նա կարող է դա ինչ որ խաղ լինի կամ բան, ամենայն դեպս մարդը ասել է, այն ինչ կա, թե ինչու հունվար, ամբողջ հունվարը, հետո ամբողջ փետրվարը մեր ժողովրդին բառացիորեն խափում են, կառավարությունը ստում էր իր ժողովրդին, թե ինչու էր դա կատարվում, ես կարող եմ միայն կռահել, էլի ինչ նպատակներով։ Պարոն Գրիգորյան, հիմա ունենք այն, ինչ ունենք, մեզ խոստանում էին, որ օրերը կտաքանա, վիրուսը կնվազի, հնարավոր համարում եք, որ 30+ աստիճանի դեպքում մենք ազատվել ենք կորոնավիրուսից։ Հարգելի հրանտ, հիմա ես սրա վերաբերյալ մի անգամ ասել եմ, կրկին ցանկանում եմ ասել, այ մենք պետք է նայենք ինչպես է վիրուսի համաճարակաբանությունը, ինչ է դա, օդակաթիլային փոխանցում է, այսինքն վիրուսի ռեզերվուար հանդիսանում ենք մենք, մարդը, նրա համար, որ ջերմաստիճանի նման բան կարող էինք ասել, եթե վիրուսը տարածվեր ոչ ուղակի ճանապարով, այսինքն ան հիշում եք, մի ռոպե տարածեցին տեղեկատվություն գնաց, որ մակերեսներից, որ կպնում եք, կարող եք վարակվել,
Այդ պայմանում նույնիսկ ես նորից հիմնավորեցի, որ հնարավոր է տարածումը շարունակվել։ Իսկ այս մարդուց մարդու փոխանցման դեպքում դա ինձ թվում է սեզոնային բնույթ չի կրի եւ այս վիրուսի փոխանցումը կշարունակվի։ Այլ բան է, թե կարող է տրենդը, այսինքն տենդենցիան, ամառը մեր մոտ չլինեն, ասենք սուր շնչառական հիվանդություններ, ձմեռվա կողմ, այսինքն աշնանը ավելի մոտիկ եւ ձմեռվանը մոտենալով թոքային եւ սուր վարակիչ ORV-ի, հա, օսրելի ռեսպիրատոր հիվանդությունների սաստկանան երկրում, ինչպես ամեն տարի լինում է, եւ խառնվելով այս նոր վիրուսի հետ տան բարդացումներ։ Ինչ վերաբերում է ձեր բուն հարցին, ես համարում եմ, որ ոչ, այս վիրուսի փոխանցման մեխանիզմը կախված չէ ջերմաստիճանից։ Մենք ինչպես ենք պայքարում, հիմա ամենաբարձր մակարդակով միայն ասում են ձեռնոց կրեք եւ դիմակ, արդյոք սա փրկության միակ ճանապարհն է։ Գիտեք, ես բազմիցս շեշտել եմ, որ ձեռնոցը չէ, արդեն կան տվյալներ, որ մակերեսներից չի տարածվում։ Թեև ասեմ ձեզ, սկսեմ ձեռնոցից, այդ նույն ձեռնոցով դուք դիպչում եք տարբեր մակերեսներին, եւ եթե հիպոթետիկորեն վերցնենք, որ ձեռնոցը վարակի աղբյուր է հանդիսանում, այդ նույն ձեռնոցը ձեզ կարող է վարակել, դա մեկ, դա դրինք մի կողմ։ Ինչ վերաբերում է դիմակներին, այո, փակ տարածքներում, վերելակներում, հանրային տրանսպորտում, որտեղ մարդկանց բազմությունը շատ խիտ կանգնած են, գտնում եմ ճիշտ կրել։ Դա ամեն դեպքում ճիշտ է, որովհետև կարող է կորոնավիրուս չլինի, տուբերկուլյոզը լինի, մի այլ հիվանդություն լինի։ Դա տարական բան է։ Մարդիկ հազում են, փռշտում են եւ այլն, հասկացաք ինձ։ Ինչ վերաբերում է այս ֆսիխոզին, որ հիմա ինքնագործունեությամբ են զբաղվում, հա, բոլորին պարտադրել են դիմակ կրել այն պայմաններում, երբ որ ԱՀԿ-ն հայտարարել է, որ կլինիկապես առողջ մարդիկ դիմակ չպետք է կրեն, պետք չի որ կրեն։ Ավելին ասեմ, նրանք ասել են, որ կլինիկապես առողջ մարդիկ, այս վերջի հայտարարությունն եմ ձեզ ասում, չեն հանդիսանում, փորձերը ցույց է տվել, էքսպերիմենտները, որ նրանք չեն տարածում վիրուսը։ Դե մեր առողջապահության նախարարն էլ էր սկզբում այդ կարծիքին։ Գիտեք, մեր առողջապահության նախարարի պաշտոնը զբաղեցնողի հայտարարությունները ես կրկին վաղուց չեմ մեկնաբանում, որտեղ մեր մոտ դեֆակտո գույություն ունի առողջապահության նախարար։ Մեր մոտ համ առողջապահության նախարար, համ ոստիկանապետ, համ ամենինչապետ, վարչապետի պաշտոնը զբաղեցնողն է։ Բոլոր մասնագիտական որոշումները ներառյալ դիմակ կրել, չկրել, ինչ է վիրուսը, վիրուսի համաճյուղը, բոլորը մեկնաբանում է Նիկոլ Փաշինյանը։ Ինչ վերաբերում է նախարարի պաշտոնը զբաղեցնողի մեկնաբանությունն, ենթադրենք, որ հետևեք ինքը հունվարից սկսած ինչ հայտարարությունները, արդյոք դուք կտեսնեք, որ այ նման կլինիկավ նա դասագրքային երևույթ է, հասկանում եք, թե ինչպիսին պետք է լինի առողջապահության նախարարի պաշտոնը զբաղեցնողը։ Այդ հակասությունները, այդ հեգնանքը, դինոզավրի գրիպ, չգիտեմ, թռչնի գրիպ, հետո հասկանում եք, դա ոչ թե անլուրջ է արդեն, դա մասնագիտական պղծություն է, այսինքն պղծվում է ամբողջ մեր առողջապահության համակարգի բարի անունը։ Մեր առողջապահության համակարգը, լինելով այսքան սուղ միջոցներով փոքր երկիր, մեր բժիշկները աշխարհով մեկ հնչեցրել են հայկական բժշկագիտության անունը։ Մենք հանրահայտ անվանի բժիշկներ ունենք, ու այդքան այն ծանր տարիներին, մութ տարիներին մեր բժիշկները հրաշքներ էին գործում, ասել եմ, էլի կրկնում եմ, Աստված մեր բժիշկների ձեռքերով հրաշքներ էր գործում։ Հիմա դուք տեսեք, նա բառացիորեն քանդեց մեր ամբողջ առողջապահության համակարգը։ Այդ մի երևույթ, որը քանդեց ամբողջ առողջապահության համակարգը, սկսած ոչ վարակիչ հիվանդությունների կանխարգելում ու բուժումից ու վերջացրած վարակիչով։ Պարոն Գրիգորյան, միտում տեսնում եք կոնկրետ թվերը մեծացնելու, հա, թե վարակակիրների, թե մահերի։ Այս թվերին ոչ միանշանակ են բոլորը հավատում, ի դեպ։ Գիտեք, ես անձամբ գտնում եմ, որ այդ բոլոր թվերը, որ այսօր ներկայացվում են իբրև կորոնավիրուսից հիվանդների կամ մահերի, նամանավանդ մահերի, ես գտնում եմ, որ դա իմ կարծիքն է, խնդրում եմ դա ֆիքսենք, ոչ թե մեր կոալիցիայի, դա սուբյեկտիվ, դա չի համապատասխանում իրականությանը, քանի որ հերձում չի կատարվում, դա անթույլատրելի է։
Սա այն նույնիսկ ես ես ասեմ Էբոլայի նման վտանգա որ 50% տա իր ինդեքսը վարակվածության եւ այլն նույնիսկ այդ դեպքերում գոնե նրա համար որ հասկանալ ինչ պաթոգնոմոնիկ, այսինքն բնորոշ փոփոխություններ են օրգանիզմում կատարվում, որ մասն է ախտարվում թոքերի, որ մասը կաղիներում փոփոխություն, դա պետք է հերձում կատարվի։ Ընդ որում նույն ԱՀԿ-ն, որին իրանք հաճախակի հղում են կատարում, ասել է հերձում կատարեք, խնդիր չկա, դա չի վարակիչ չի մարդկանց համար։ Ես կոնկրետ տեսնում եմ միտում, որ այս ամբողջ այս ֆսիխոզը, որ ստեղծել են այս խմբավորումը, որ ստեղծել է երկրում, ծառայում է որոշակի քաղաքական նպատակների, այդ թվում Արցախյան լուծված արդեն իսկ Արցախի ժողովրդի կողմից լուծված հարցի լուծված հարցին, այսպես ասենք, այլ լուծում տալ հոգուտ որոշ այլ ուժերի։ Ես դա իմ մասնավոր կարծիքն է, եւ այս իրավիճակը ծառայեցնում են ինչ որ քաղաքական Այո, այո, նրանք, ես մի անգամ ասել եմ, նորից եմ կրկնում, այն ինչ որ այս խմբավորումը այսօր կատարում է, թե առողջապահության ոլորտում, թե տնտեսության ոլորտում, մեր տնտեսական, որ մեր տնտեսությունն են քանդում բարբարոսավարի, այս բոլորը ես դիտում եմ որպես ինչպես մարդու ոտքերի ջիլերը կտրում են, որ Հայաստանին ծնկաչոքան են, որ Հայաստանին իր թշնամիները ինչ պահանջ դեմը դնեն, Հայաստանը ելք չունենա, ընդունի այդ պահանջները, ուղղակի ես ասեմ ձեզ, որ դա նրանց չի հաջողվի, որ նույնիսկ ջիլերն է կտրեն Հայաստանը ծնկների կայնի, Հայաստանը հլե այնքան արժանի զավակներ ունի, որ ծնկաչոք վիճակում իրանք հաղթանակի ունակ են, այդպես եղավ, հիշում եք 90-ականներին իր հոգևոր հայրը ոնց էր թիկունքից ամեն ինչ անում, որ մեր տղաները չհաղթեն։ Հիմա նույն քայլերը կատարում են այս խմբավորման անդամները ամեն մեկը իր ոլորտում, բայց կատարում են ավելի անտաղան ձևով, քանի որ նրանք ստեկրթության ցենզի խնդիր կա էլի մի քիչ, նրանց հոգևոր հայրը ի տարբերություն իրենց բավականին կրթված մարդ է եւ հմուտ քաղաքական գործիչ է։ Սրանք քաղաքական ավանտյուրիստներ են, ես կարող եմ այսպես ասել, ավելի շատ նույնիսկ ավանտյուրիստներ է բարձր իրենց համար այդ կոչումը, քաղաքական թափթփուկներ են, որոնք փորձում են ամեն տեսակի իրավիճակը օգտագործեն հոգուտ իրենց խմբակային եւ անձնական շահերի։ Կարծում եք հայ ժողովրդի իմունիտետը բավարարելու է պայքարել եւ վիրուսի դեմ եւ այսպես ասած քաղաքական խժդժությունների։ Գիտեք, հայ ժողովրդի իմունիտետը հայ ժողովրդի Աստվածն է։ Մենք քրիստոնյա ժողովուրդ ենք, մեր Տերը եւ Աստվածը Հիսուս Քրիստոսը, դա է մեր իմունիտետը։ Եվ քանի մեր ժողովուրդը, քանի Աստված մեր ժողովրդից իրեր էս է, չի թեքե, մեր իմունիտետը նման հիվանդություն եւ վարակ չկա, որ հնարավոր լինի Հայաստանի իմունիտետը կոդրեն։ Դրա համար ես առանձնակի դեր եմ հատկացնում այս ամբողջ պատմության մեջ մեր եկեղեցուն, որը ցավոք դեռ ըստիս пассив դեր է կատարում, այնինչ եկեղեցու խոսքը, եկեղեցու դերը ես անկյունակարային եմ համարում այս իրավիճակում։ Հասկանում եք, ես երբ որ ես իմ կարծիքով այս խմբավորումը ակնհայտ քաղաքական քայլերի է պատրաստում, որը ընդունելի չի լինելու մեր ժողովրդի համար։ Նշանակումներ են արվում, որոնք մասնագիտական տեսակետից ոչ թե ընդունելի չեն, այլ նաև անբացատրելի են, եւ այս վերջի երիտասարդի նշանակումը որպես այդ ԱԱՀ-ի պետ, որը դուք հասկանում եք, այդ երիտասարդը, ես հասկանում եմ, որ իրան օգտագործում են, բայց այդ երիտասարդը նաև պետք է հաշվի առնի, որ կար մի հատ շատ բարետես ու կրթված երիտասարդ, որի անունն էր Գյորգի Կուտոյան, եւ նա ունեցավ շատ տխուր վաղճան, նա պետք է հաշվի առնի, երբ որ նա համաձայնվում է նման պաշտոն ստանձնել, նա պետք է հաշվի առնի, նա կարանալու է դուրս գալ այն ամենի տակից, ինչը պատրաստում են իր ուսերին դնել, եւ ըստ առավոտվա լուրերի արդեն որոշակի հրահանգներ են եղել։ Դուք հասկանում եք, այս մարդկանց, այս խմբավորմանը ես ասել եմ, նորից կրկնում եմ, սրանք հայի եւ հայկականի գոյաբանական թշնամին են։ Հարուրատ կորոնավիրուս, հարուրատ այլ վիրուս այն վտանգը չի ներկայացնում հայ ազգի համար, ինչ այս խմբավորումը, թե կոնցեպտուալ տեսակետից, թե սկզբունքային տեսակետից, հասկանում եք,
այս մարդիկ քանդում են մեր երկիրը ներսից։ Սա գոյաբանական խնդիր է, նրանք գրոհում են բոլոր մեր ամենակարևոր ֆունդամենտալ արժեքների վրա։ Եվ օր շուտ ես գտնում եմ, որ հայ ժողովուրդը պետք է միավորվի, ընտրի իր համար իր առաջնորդին, տարբեր կարծիքներ կլինեն, տարբեր խմբեր տեսնում են տարբեր առաջնորդներ, բայց ես այնուամենայնիվ գտնում եմ, որ այդ առաջնորդները գոնե պետք է միավորվեն եւ լուծում գտնեն։ Եվ եւս մի բան ասեմ, որ այս մարդիկ, ով մեր երկիրը հասցրեց այս վիճակին, նրանք ով աջակցեց նրանց, որ նրանք գան իշխանության եւ մեր երկիրը դնեն այսենց գոյաբանական խնդրի առջեւ, նրանք բոլորը պետք է կրեն պատասխանատվություն եւ պետք է ենթարկվեն պատասխանատվության։ Պարոն Գրիգորյան, ենթադրենք, որ եղավ մի նոր իշխանափոխություն, ինչ են անելու կորոնավիրուսի հետ։ Գիտեք, դուք ասում եք նոր իշխանափոխությունը, նախորդ այս նոր կորոնավիրուսի, այսպես ասենք, կորոնավիրուս կա, բայց այն ինչ կատարվեց դրա շուրջը, դա մի մեծ համաշխարհային բլեֆ էր։ Երևի միայն այդ բլեֆին է զիջում նախորդ իշխանափոխության այդ սցենարը, հա, որ ասում են հեղափոխություն, թավշյա եւ այլն։ Երևի դրանից մեծ սուտ մեկ է այս ամբողջ համաշխարհային կորոնավիրուսը։ Ու ամբողջ աշխարհը մասնակցեց դրան վիրուսից բացի։ Դուք հասկանում եք, որովհետեւ կառավարությունները ներքաշվեցին դրա մեջ, որոշները գիտակցելով, որոշները չգիտակցելով, որոշները օգտագործելով այս, տեսեք, օրինակ, ну, կոնկրետ օրինակ բերեմ, այս նորից իմ կարծիքներն են Ռուսաստանը, վաղվանից դուրս են գալի արդեն սահմանափակումներից, նրանք շատ հմուտ, Ռուսաստանի ղեկավարը օգտագործեց այս կորոնավիրուսային այս բումը նրա համար, որ այն մարդկանց այս խմբավորման ռուսական տարբերակը կար, որը ընդ որում ավելի վտանգավոր էր, քանի որ տիրապետում էր նա, այնտեղ լուրջ մարդիկ էին, ոչ թե քաղաքական թափթփուկներ, ճանապարհ անցած մարդիկ եւ այլն։ Ռուսական ղեկավարությունը օգտագործեց երկրի անվտանգությունը ապահովելու համար եւ այսպես ասեմ, չզոհացնելու այդ գոյաբանական վտանգը Ռուսաստանի համար, հա։ Փաստորեն բոլորին ձեռնտու էր այս կորոնավիրուսը։ Բոլորին չէ, բոլորին չէ, ես ձեզ ասեմ, որ շատ աֆրիկյան երկրներում, լատինոամերիկյան երկրներում բացարձակապես ձեռնտու չէր։ Ես վերջի տարիներին աշխատում էի Կարիբյան ավազանում, ես ձեզ ասեմ, իմ կոլեգաները հիմա էլ տելեկոնֆերանսների միջոցով ենք աշխատում միասին, նրանք ասում են, որ տնտեսությունը փլուզվեց, որտեղ այդ երկրների տնտեսության իրենց համախառն ներքին արդյունքի 85%-ը տուրիզմներ։ Այսինքն դա փլուզեց նրանց ամբողջ տնտեսությունը, նրանք այլ ռեսուրսներ չունեին, որ օգտագործեն, միայն ቱրիզմով էր ապրում այդ երկիրը։ Պարոն Գրիգորյան, թեկուզ եթե այս ամենը մեծ բլեֆ է, հա, ի վերջո բոլորովին բլեֆ չէ, մասնակի բլեֆ է, ես ասում եմ, կա վիրուս, բայց այն ինչ ներկայացնում են դրա մասին լիովին չի համապատասխանում։ Այս վիրուսը որտեղից սկսեց, Չինաստանցի չղջիկից թե ամերիկյան լաբորատորիաներից, հա, այս դիսկուրսը թերևս ամբողջ աշխարհին է տարկիր։ Ուրեմն շատ լավ հարց եք տալի, հենց այսօր ես հրապարակել եմ իմեջի վրա ամենանորագույն հետազոտությունների արդյունքները, նորվեգական մեր կոլեգաները հետազոտություն են արել եւ այդ հետազոտությունները կոչված են հաստատել այն, ինչը ես պնդում եի դեռևս հունվարից, մասնավորապես, որ վիրուսը ունի արհեստական ցակում, վիրուսը ունի որոշակի մասնիկներ, որոնք ներմուծված մասնիկներ են, դա նրա մասնիկները չեն, այն, որ վիրուսը չի ապրում էվոլյուցիա, այսինքն նա եղել է նախապես հարմարեցված մարդու բջիջներին, այն, թե որ լաբորատորիայում է այն ծնվել, դեռևս պետք է պարզվի ինչու, որովհետև մենք ունենք տվյալներ, որ նույն չինական լաբորատորիայի հետազոտությունները գախնի ֆինանսավորվել են Ամերիկայի կողմից։ Այսինքն, նույնիսկ եթե հիպոթետիկորեն պատկերացնենք, որ դա ծնունդ է առել այդ վիրուսը չինական լաբորատորիայում, այդ պրոյեկտը ֆինանսավորվել է Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից եւ այդ պրոյեկտում աշխատողները եղել են Միացյալ Նահանգների կողմից ընտրված մարդիկ։ Ինչ ինձ ավելի շատ է անհանգստացնում, դա այն է, որ այսօր, ասեմ ձեզ, 15 թվականից, երևի ավելի շուտ,
Ամերիկայի միացյալ նահանգները աշխատում են չղջիկների հետ, այսինքն կատարում են փորձեր չղջիկների հետ, քանի որ չղջիկները համարվում են վայրի բնության մեջ թերևս ամենավտանգավոր ռեզերվուարները տարբեր վիրուսների, նրանք ոչ միայն կորոնավիրուս են կրում, նրանք մի շարք զոոնոզ, այսինքն մարդու համար վտանգավոր վիրուսների տարածող ռեզերվուար կարող են հանդիսանալ։ Ինչը ինձ ավելի շատ հետաքրքրում այս ամենում, այն որ վերջերս Հայաստանը ներքաշվել է մի ծրագրի մեջ ռեգիոնալ կրկին չղջիկների հետազոտման, Հայաստանը, որում մասնակցում են Թուրքիան, Ադրբեջանը, Պակիստանը, մեր գոյաբանական թշնամիները, եւ Հայաստանը նրանց է մեկտեղ մասնակցում է, եւ ոչ մեկ չգիտի կամ է գիտեն շատ սահմանափակ թվով մարդիկ, թե ինչ տվյալներ է Հայաստանի կողմը փոխանցում մեր գոյաբանական թշնամիներին, ինչ ընդհանրապես, ինչ աշխատանքներ են կատարվում, ով է այստեղ ղեկավարում չղջիկներից նմուշ վերցնելը, այն որ այդ ամենի այդ ամբողջ աշխատանքների կենտրոնը ԱՄՆ-ի լաբորատորիաներն են, ես դրանում կասկած չունեմ, բայց սա արդեն մեր համար բավականին լուրջ խնդիր է, եւ ես համարում եմ, որ օր շուտ Հայաստանը պետք է վերականգնի իր սուվերենությունը, որ նա կորցրել է։ Ես համարում եմ, որ այսօր Հայաստանը հանդիսանում է ԱՄՆ-ի գաղութ։ Դա իմ կարծիքն է։ Ըստ ամենայնի, մեր մոտ կենտրոնը ղեկավարման մեկ պրեզիդենտական առանձնատունն է, որը թերա գնահատում են թերևս, բայց մեկը այն է, մեկն է Ամերիկայի դեսպանատունը, մեր նույնիսկ Ռուսաստանի հետ հուշագիրը, որ պետք է ստորագրենք, առ այսօր չի ստորագրվում։ Ձեզ թվում է, որ դա կառավարության նկատառումներից չի ստորագրվում։ Որ հուշագիրը նկատի ունի։ Կենսաբանական անվտանգության ոլորտում համագործակցության, որի համար Սերգեյ Լավրովը, Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարը նախորդ տարվա նոյեմբերին ժամանեց։ Ձեզ թվում է, եւ խոստացել են, որ ամերիկյան լաբորատորիաներն էլ մուտք լինելու են։ Դա եղավ, ուսումնասիրություն։ Դե տեսեք, Հրանտ ջան, ուրեմն Լավրովը դա այն ֆիգուրն է, այն տեսակարար կշիռ ունի համաշխարհային քաղաքականության մեջ, որ նա չեր գա Հայաստան, եթե փաստաթուղթը պատրաստված չլներ եւ համաձայնեցված չլներ։ Այն ժամանակ ես իմ ելույթներից մեկում ասացի, որ հայկական կողմը կստորագրի այդ փաստաթուղթը միայն երբ որ ստանա թույլատվություն Ամերիկայի դեսպանատնից, մեր երկրում տեղակայված, եւ ըստ երևույթին այդ թույլատվությունը չստացվեց, եւ դրանից հետո եղավ կորոնավիրուսը, ըստ երևույթին աշխարհում պատրաստվում են այս ամենին, եթե հաշվի առնեք այդ Հոպկինսի ինստիտուտի մոդելավորումը եւ այլն, եւ այլն, ձգձգվեց, առ այսօր չստորագրվեց։ Ես ընդ որում ես կուզենայի մի փոքր մեջբերում անեմ, ես ցանկանում եմ բոլոր հերոստատիտողներին եւ նրանց, ով ինչ որ կասկածներ ունի, ես ցանկանում եմ տեղեկացնել, որ անձամբ ես ոչինչ չունեմ ընդդեմ Ամերիկայի միացյալ նահանգներին, ես ունեմ ընդ բազմաթիվ գործընկերներ, ում հետ համագործակցում ենք, աշխատել ենք եւ դեռ աշխատելու ենք, հույսով եմ։ Պետք չէ որոշակի քաղաքական խմբերը նույնականացնել Ամերիկայի միացյալ նահանգների հետ կամ դրան ժողովրդի հետ, դա տարբեր բաներ են, դուք հոյակապ ինքները տեսնում եք հիմա այնտեղ ինչ է կատարվում։ Ես կոնկրետ դեմ եմ կենսաբանական զենք կիրառելու երևույթին, որը արգելված զենք է 72 թվի կոնվենցիայով, դա արգելված է, նման փորձերը արգելված են, հատուկ վտանգավոր ախտածիների այդ ցանկացած տիպի աշխատանքները, դրանց կուտակումը, դրանց փոփոխությունը, դրանց գենային ինժիներան արգելված են այդ կոնվենցիայով։ Ոնց ես կարող եմ ողջունել մի բան, որը ճանաչված է համաշխարհային չար, եւ այդ աշխատանքները ըստ երևույթին կատարվում են, այդ աշխատանքները կատարվում են, եւ հաշվի առնելով այն, որ առողջապահության նախարարի աթոռը զբաղեցնողը 2019 թվին չգիտես ինչու հաստատեց ծաղիկի դեմ պայքարի պրոտոկոլ, ինչ որ ինստրուկցիաներ, այդ հիվանդությունը վերացված է աշխարհում, ինչու է նա հաստատել դա։ Մեկը հարց տալիս է, մի հիվանդություն, որը գոյություն չունի աշխարհում, որը ԱՀԿ-ի կողմից հայտարարված է որպես հաղթահարած եւ վերացած աշխարհում, և որի հարուցիչները պահպանվում են երկու դեպոզիտարիում, մեկը ԱՄՆ-ի Ատլանտա CDC-ում Ջորջիա նահանգի, մյուսը Ռուսաստանի
Վնի մի Սիսայուզնի նախկին Սիսայուզնի ինստիտուտ վիրուսոլոգիա միկրոբիոլոգիա հիմա դրա մի ստորաբաժանումը Նովոսիբիրսկի վեկտորն է։ Դե այսօր երկու տեղն է, հասկանում եք, պահպանվում եւ մարդը հաստատում է, եւ իրան ոչ մեկ հարցի տալ ինչ նպատակով ես դու հաստատում։ Եթե ռիսկ ես տեսնում, միգուցե տեղեկացնես, եթե ռիսկ չես տեսնում, ինչով է պայմանավորված դա։ Եթե չկա այս հիվանդությունը, գոյություն չունի աշխարհում, ինչի՞ ես դու հաստատում դրա դեմ պայքարի միջոցներ։ Դա նույն այս դրամաբանության մեջ է, ինչով են զբաղվում ամերիկյան լաբորատորիաները, ինչու ռուսաստանցի մասնագետներին թույլ չեն տալի մտնել, բայց հայտարարում են, որ թույլ են տվել, ինչու մեր արտաքին գործերի նախարարությունը հայտարարում է, որ համաձայնագիրը չի ենթադրում միակողմանի հսկողություն, հասկանում եք, եթե դուք թաքցնելու բան չունեք, ինչու եք այդպես նարթայնանում։ Եթե դուք ոչ մի բան չեք անում, ինչը դեմ է հայ ազգի շահերին եւ անվտանգությանը, ինչու եք վախենում։ Ես չեմ կասկածում, որ մի գեղեցիկ օր, ինչպես Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Լավրովը հայտարարեց, որ սեղանին փուլային տարբերակն է դրած, մի գեղեցիկ օր է կարող է նրանց կենսաբանական պաշտպանության հատուկ ջոկատը, որը նրանց պաշտպանության նախարարության կից գործում է, հայտարարել, որ Հայաստանի կենսաբանական լաբորատորիաներում որոշ չթույլատրված գործողություններ են կատարվում։ Եվ երկրորդ ամենակարևոր տարբերակը, որ Իրանը այդ լաբորատորիաների ուղղությունը դեպի Իրան է, եւ մենք պետք է նաեւ հաշվի առնենք, որ կայսրությունները կարող են որոշ բաներ իրենց թույլ տալ, որը մենք չենք կարող թույլ տալ։ Այսինքն, եթե նրանք տենան մի փոքր երկիր, նրանց սամանակից երկիր, որը բարի դրացակամ էր դրամադրված, ու հանգարցակի կասկածեն, որ այդ երկիրը հանդիսանում է ինչ-որ վտանգավոր վարակների աղբյուր, որը օգտվելով այդ բարի դրացակամ հարաբերություններից աննկատ տարածում են դեպի իրանց երկիր, նրանց ավելի հեշտ է ուղակի թիրախային հարվածով վերացնել այդ երկրի կեսը լաբորատորիաներն է հետը, քանս թե հետո միլիոններ ու միլիարդներ ծախսեն պայքարելու նման վարակների դեմ իրանց երկրում։ Այդ վտանգը ինձ շատ է անհանգստացնում։ Պարոն Գրիգորյան, հիմա նաև շատ խոսում է 5G եւ չիպավորման մասին։ Սա ի վերջո ֆանտազիայի ժանրից է, թե սա եւս մի սպառնալիք է։ Գիտեք, ես այդ թեման մի քիչ ավելի խորը ուսումնասիրության կարիք ունի, ամեն ինչ այդպես պարզ չի, նախ չիպավորում չէ։ Դա, այսպես ասենք, դրա հեղինակները եւ դրա ապոլոգետները, ով դա քարոզում է, դրան դնում են էլեկտրոնական սերտիֆիկատներ առողջության, հա, ասենք պասպորտի նման ինչ-որ մի բան։ Այլ բանը, թե ինչին է դա ծառայում եւ մեր Սուրբ Հավատքը ինչ է ասում, մենք պետք է դա այդ կոնտեքստում նայենք, թեև գիտեք, ես ձեզ մի հատ բան ասեմ, այն բոլոր մարդիկ, ով հենց այդ թեմայով մոտենում ես այդ թեմային, միանգամից ասում են դավադրության տեսություն։ Ես ցանկանում եմ մեր օգտվելով այս առիթից մեր հերոստատիտողներին այդ տեղյակ պահեմ, որ Սատանայի ամենամեծ ցանկությունը եւ ամենա հետաքր մեծ հնարքը նրա մեջ է, որ ժողովրդին համոզի, որ բնակչությանը նա գոյություն չունի։ Այսինքն, պատրաստի արդեն ով հերած բարձրաձայնում է ինչ-որ խնդիրների մասին, ասում են դավադրության տեսություն։ Ոչ, դավադրության տեսություն չի, ակնհայտ մենք տեսնում ենք ինչ են կատարում, հասկանում եք, եւ դա մի 10 տարի առաջ էր, դեռ հնարավոր կլիներ դա ամբողջը վերագրել դավադրության տեսությանը, ասել, որ ահա, սա սուտ է դա։ Եթե մենք տեսնում ենք, որ այդ մարդիկ հայտարարում են, որ այո, մենք գտնում ենք, որ բոլորի հասկո, բոլորը պետքա, ну, իհարկե նրանք ասում են բարի նպատակներով, հիվանդությունների չտարածման նպատակով եւ այլն, բայց ես կզարմանայի, որ նրանք ասեն, գիտեք, մենք ուզում ենք ձեզ բոլորիդ ուղղակի հսկողության տակ պահենք։ Ես այս թեման դեռևս ուսումնասիրության փուլում է, ես չէի ցանկանա ամպագորգոր հայտարարություններ անել, չունենալով որոշակի փաստեր, բայց այն, որ այդ իդենտիֆիկացումը կլինի դա միկրոչիպ, կլինի դա կապսուլ, կլինի դա մի այլ տեսակի ինչ-որ մի սուբստանցիա, որը ցանկանում են, նաև տատու, որը ցանկանում են մարդու օրգանիզմին կցել, դա ինձ թվում է արդեն իսկ նրա մարդիկ չեն է թաքցնում իրենց միտումները, թե այլ բանը, թե
ինչ ազդեցություն դա կունենա եւ որքանով է դա ընդունելի առաջի քրիստոնյա ժողովրդի համար։ Մի խոսքով չեք ասում, Bill Gates-ն ումշունն է, որ մեզը չի պավորի։ Գիտեք ոնց։ Այդ վտանգը այնուամենայնիվ կա։ Bill Gates-ը դա ընդհանրապես մի միավոր է այդ ամբողջ խմբավորման մեջ ստիզ։ Դա Bill Gates-ի անունն է դուրս եկել։ Հիմա տեսեք, մեր մոտ է մի խմբավորում է քաղաքական այլանդակություններով ու հայրենադավ գործունեությամբ զբաղված, բոլորը ասում են Նիկոլ Փաշինյանը, բայց եթե մենք նայենք այդ խմբավորումը, դա զուտ մեր ազգային ժողովի մեծամասնությունը եւ կառավարությունը չեն։ Եթե դուք տեսնեք, շատ այլ խաղացողներ կան դրսում, դա եւ այսպես կոչված ճակերտավոր իրավապաշտպաններն են, այստեղ եւ այնտեղ գետնին պարկողներն են։ Սա մի ամբողջ ցանց է, որը շատ խնամքով կերակրվում էր, աճեցվում էր եւ քնած ռեժիմում գործում էր, սղոցելով մեր հանրապետության հիմնասյուները եւ մի հրահանգով միացավ։ Այն նույն ձևին ու իհարկե դա համեմատելի չի Bill Gates-ի եւ նրա շրջապատի հետ։ Բայց նույն ձևի էս չի կարելի ասել միայն Bill Gates-ը, այնտեղ մի եկախումբ է, այդ նույն George Soros-ն էլ է, որը տղրահարճակ այդ ակումբի եւ խմբի անդամ, այսինքն պետք է մի քիչ ավելի լուրջ նայել այս բոլոր հարցերին, այն որ չէ ծաղրել, եթե նույնիսկ ինչ որ մի բան մեկը փորձում է ահազանգել կամ բարձրացնել, ավելի ճիշտ կլինի բացատրել կամ փորձել հիմնավորումներ բերել, այլ ոչ թե ծաղրել այդ մարդուն։ Ի վերջո, եթե նա բարձրաձայնում է, նա միայն իր համար չէ դա անում, բոլորի համար է նա անում դա։ Դա իմ տեսակետն է։ Պարոն Գրիգորյան, վերադառնանք կորոնավիրուսին, հա, հիմա այդ տեստավորման վերաբերյալ էլ բավական կասկածներ կան, ասում են, որ 40%-ով է այս ամենը ճիշտ։ Մարդիկ նույնիսկ եղել են, ովքեր մասնավոր գնացել են, տեստավորվել են, դրական է ցույց տվել, պետականորեն տեստավորվել են, հակառակն է ցույց տվել, ինչպես հասկանալ եւ որքանով են հավաստի այս տեստավորումները։ Տեսեք, ընդհանրապես այս հիվանդությունը, երբ որ սկսվեց, մինչև այս թեստերի հայտնվելը, իմ կարծիքով ամենա այս հիվանդության ախտորոշման ամենաարդյունավետ միջոցը, ընդ որում ծանր դեպքերի, դա համակարգչային տոմոգրաֆիան է, որը ցույց է տալի, շատ լավ ցույց է տալի փոփոխությունները։ Այս լաբորատոր տեստերը ես համարում եմ ավելի շատ հնարք, բիզնես հնարք, որովհետև տեսեք, ցանկացած վիրուսային հիվանդության լաբորատոր տեստերը, այն է արագ տեստերը, rapid տեստերը, այսպես կոչված, դրանք կիրառելու համար հարկավոր են տարիներ եւ դա պետք է փորձարկվի, դրա զգայողականությունը որոշվի, դրա սպეციფიկությունը որոշվի, հասկանում եք, պետք է որոշվի շատ մեծ քանակի վրա ընդ որում բուժառուների, քանի տոկոս է տալի կերտ բացասական, քանի տոկոս է տալի կերտ դրական, ըստ այդը հիմնված այդ ամբողջ ստացված տվյալների եւ փորձերի համակցության վրա որոշվի այդ տեստի պիտանելիությունը կամ ոչ։ Պիտանելիությունից նույնիսկ որոշելուց հետո այդ տեստերը, ցանկացած տեստ X հիվանդության համար ենթակա է ստանդարտիզացման, այսինքն որոշում են թիրախ, ինչն է տեստի թիրախը, որը որոշվում է դրական է թե բացասական է, հա, կազմվում է պրոտոկոլ եւ այլն։ Հիմա անցնում եմ ամենահետաքրքրին։ Առ այսօր չկա հաստատված դեպք, ինչ է կորոնավիրուսային վարակը։ Կան բազմաթիվ ալգորիթմներ, նշանների, պատկերների համակցություն եւ այլն, որոնք կարող է ամեն բժիշկ մեկնաբանել իր հասկացածով, բայց ինֆեկտոլոգիայի մեջ, ընդհանրապես վարակիչ հիվանդությունների համաճարակաբանական հետազոտությունների մեջ, համար 1-ը դա դեպքի բնութագիրն է, այսինքն case definition, ինչ է նշանակում այս ինֆեկցիայի դեպքը, ասենք կարմրուկի դեպքը նշանակում է ցան, օրինակի համար ցան, տենդ կամ եւ այլն, այս հիվանդության համար կա ամեն ինչ բացի հաստատված դեպքից։ Դե ասում են համն ու հոտը, եթե կորցնում ես, դա էլ հաստատված չէ, դա նշաններից մեկն է, դա ասում եմ ձեզ, կան ալգորիթմներ, այսօր տարբեր բուժ հիմնարկներ, ամեն մեկը մի ալգորիթմ առաջարկել է հիմնված իր անձնական այդ հիմնարկի փորձի վրա։ Այ տեսեք, մենք այս 5 էլեմենտը իրար հետ 80%-ի մոտ սա նկատվել է։ Այն մյուս հիմնարկը ասում է, իսկ մեր մոտ այս 5-ից այս մեկը չի նկատվել, բայց ավելի շատ սա է նկատվել, մենք այս 5-ը մեր ալգորիթմից հանում ենք։ Սա
բայց չկա ստանդարտիզացված մոտեցում, հասկանում եք, սա վարակիչ հիվանդությունն է, ոնց կարելի է չունենալ դեպք, ոնց կարելի է չթողնել, որ հիվանդին հերձեն։ Այսինքն ես ես կարող եմ այսօր ասել, կոնկրետ ես որպես մասնագետ կարող եմ ասել, որ այն բոլոր մահերը, որը հայտարարվել են, դրանց մեջ չկա գետ մեկ դեպք, որ մենք կարանանք հաստատակամ ասենք, որ այս մարդու մահը վրա է հասել կորոնավիրուսային վարակի պատճառով։ Մարդիկ մահանում են տարբեր հիվանդություններից, քրոնիկ, երիկամային անբավարարություն, թոքային անբավարարություն, սրտային, շաքարախ, տարիքային փոփոխություններ։ Պարոն Գրիգորյան, բայց համաձայնեք, որ այդ մարդիկ իրենց հիվանդություններով կարող են ավելի երկար ապրել։ Այդ դա մեծ հարց է։ Դա մեծ հարց է, մենք չենք կարող դա ասել, որովհետև տեսեք, հիվանդների մեջ կան տարբեր խմբերի ներկայացուցիչներ։ Այդ խմբերի նրա համար, որ ասել, որ կարող էր նա այդ հիվանդը երկար ապրել, թե ոչ, գոյություն ունի իս պատմությունը, այդ մարդու հիվանդությունների պատմությունը։ Այսօր նույնիսկ ես չեմ բացառում, որ քաղցկեղի վերջի ստադիայից վրա մարդը, որը մահանում է, բայց ինքը դրական է հակազդում, գրում են, որ նա մահացել է կորոնավիրուսից, հասկանում եք։ Նման դեպքերը հնարավոր է լինեն, որովհետև ժխտող ոչ մի գործիք նրանք թույլ չեն տալի, որ կիրառվի։ Միգուցե կատարեն հերձում, տեսնեն, որ գիտեք ինչ կա այս մարդու մոտ, քաղցկեղի մետաստազները արդեն անցել է ոսկորին, կյանքի հետ անհամատեղելի պաթոլոգիական փոփոխություններ են կատարվել։ Ինչու է դա գրանցում որպես կորոնավիրուս։ Ու ես կարող եմ ասել, որ սա լկտի սուտ է, որովհետև այդ մարդիկ, բազմաթիվ մարդիկ կորցրեցին իրենց հարազատներին, և նրանք առ այսօր տեղյակ չեն իրականում, ինչի պատճառով իրենց բարեկամը կամ հարազատը հեռացավ կյանքից, դա կորոնավիրուսն էր, կորոնավիրուսով բարդացված որոշակի քրոնիկ հիվանդություն էր, թե ընդհանրապես քրոնիկ հիվանդություն էր, բայց կորոնավիրուս կար օրգանիզմում։ Հիմա ես տարական օրինակ բերեմ, այս շենքում բոլորի ձեռքերից քսուկ վերցնենք, բոլորի մոտ հայտնաբերենք Escherichia coli կամ կոկ կամ սալմոնելա ձեռքի վրա, ես դուրս գամ ուղիղ եթեր եւ հայտարարեմ, որ բռնկում է սալմոնելոզի կամ Escherichiozi։ Այ նույն principն է, հասկանում եք, նույն սկզբունքով է։ Եթե դրական է հակազդել, դա դեռ նախ տեստերի կերծ բացասական, կերծ դրականը, դեռևս պարզ չէ։ Տարբեր տեստեր են կիրառվում, չինական, ռուսական, ստանդարտիզացված չէ, այսինքն ապացուցողական բժշկագիտության մեջ, բժշկության մեջ ընդհանրապես նման մոտեցում չկա, սա անգրագետ մոտեցում է։ Եվ այն ընչից մեր հիվանդները, մեր բուժառուները, որոնք դիմել են բժշկի, մահացել են, որ գրել են կորոնավիրուս եւ այլն, դա դեռ հետո այ երբ որ այս խմբավորումը կսկսի, այս խմբավորման բժշկական կրթության դիպլոմ ունեցող որոշ անձնավորություններով սպասարկում են նրանց շահերը, երբ որ կկանչվեն պատասխանատվության, համոզված եղեք, նրանք կպատմեն ձեզ ինչ է եղել իրականում։ Մենք այս վերջերքը սականատես եղանք, նաև ճիշտ ասած ես չէի ցանկանա, բայց շատ տարբեր տեսանյութեր են համացանցում հայտնվում, որի ժամանակ արվում են արտահայտություններ, որոնք ակնհայտորեն ժողովրդին, այսպես ժողովրդի լեզվով ասած, գլխի են գցում, թե ինչ է կատարվում, հա, որովհետև շատ հակասություններ կան հայտարարությունների մեջ։ Պարոն Գրիգորյան, հետևաբար հարց է առաջանում, հա, բժիշկները ինչով են բուժում եւ ինչպես են բուժում այն հիվանդներին, ովքեր այսօր կորոնավիրուսով գտնվում են հիվանդանոցներում։ Եթե մենք չգիտենք, հա, ինչ է այս վիրուսը ի վերջո, վակցինա դեռ չկա։ Տեսեք, բուժումը ըստ իմ տեղեկությունների սիմպտոմատիկ բուժում է կատարվում, այսինքն եթե մի մարդ ունի, ասենք, քրոնիկ երիկամային անբավարարություն եւ դրական է հակազդել, նրա մոտ սրանում է այդ անբավարարությունը, կարող է թոքերը, նրան բուժում են թոքային, ասենք, սիմպտոմատիկ բուժում են նշանակում եւ երիկամների, այսինքն այն բուժումը, ինչ քրոնիկ հիվանդության ունի այդ մարդը, այո, որովհետեւ ես նորից եմ կրկնում, մենք դեռևս հստակ տեղեկատվություն չունենք մեր մարմնից, թե մեր հիվանդները ինչից են մահացել, նրանք գրում են կորոնավիրուս, թող կանգնեն այսօր, հրապարակեն ամբողջ վիճակագրությունը այս 6 ամիսների ընթացքում, քանի մարդ ինչից է մահացել երկրում, թող հրապարակեն եւ նոր տեսնենք,
Քանիսն են մահացել, մեր մոտ ամեն տարի մահանում է X թվով մարդ, վարակիչ, ոչ վարակիչ, հիվանդություններից, թունավորումներից եւ այլն եւ այլն, ճիշտ է։ Որոշները քաղցկեղից, որոշները սրտային հիվանդություններից, ինֆարկտից, ինսուլտից եւ այլն։ Թող հրապարակեն այդ ամբողջ տեղեկատվությունը եւ մենք տեսնենք, որքանն են մահացել որ հիվանդությունից եւ համեմատենք որքան են մահացել կորոնավիրուսից եւ նոր դատողություն անենք։ Ոչ մի թվեր մեզ հասանելի չեն, ամեն օր ինչ որ թվեր են հայտնվում, այսքան մարդ վարակվել է, այսքան մարդ մահացել է, դա ծիծաղելի է, մասնագիտական տեսակետից նույնիսկ չեմ խոսում, դա անընդունելի է, բայց քանի որ ցե գրագի մասնագիտական գրագիտության եւ անգրագիտության հարց չայ, ակնհայտ է արդեն, որ այս ամենը օգտագործում է քաղաքական նպատակով, ես դրա համար մի կողմ եմ դնում մասնագիտական մոտեցումը, մասնագիտական մեկնաբանումը։ Ես հրավիրում եմ, թող հրապարակեն, տեսնենք, վերլուծենք։ Ինչու չեն հրապարակում, ինչու չեն ասում, օրինակ, քանի մարդ է մահացել, ասենք, սրտային անբավարարությունից, այս դիմակները, որ պարտադրում են մարդկանց կրել, կա, ունենք արդյոք վիճակագրություն, քանի մարդու մոտ է սրացել, այսինքն թթվածնային քաղց առաջացել, քանի մարդ է վատացել այս դիմակները կրելու պատճառով, ընդ որում տարեց մարդիկ, որոնք ռիսկային խմբում են։ Դուք հասկանում եք, սպորտային խմբակները փակ են։ Սպորտային, դա սպորտը ամենակարևորն է, որ մարդու դիմադրողականությունը բարձրացնի։ Բոլոր ակումբները փակել են, բոլոր խմբակները փակել են։ Դա իջեցնում է մեր երեխաների ու մեր դիմադրողականությունը։ Մեզ հարկավոր է արև, մեզ հարկավոր է մաքուրոտ, մեզ հարկավոր է առողջ սնունդ։ Ոչ մի այդ կոմպը, նրանք զերկում են մեզ այդ ամեն ինչից։ Է պարզ է, եթե մարդուն փագես, ինչու են կալանավայրերում մարդկանց մոտ սրանում տարբեր հիվանդություններ, որովհետև նրանց մոտ վիտամինների պակաս է, որովհետև նրանք փակ տարածքում են, որովհետև նրանց մոտ սրանում է, իջնում է դիմադրողականությունը, սկսվում են քրոնիկ հիվանդություններ։ Նույնը այսօր նրանք փորձում էին կատարել մեր հետ։ Նրանց մոտ չստացվեց մարդկանց փակել, տանը փակած պահել։ Հիմա նրանք փորձում են այս միջոցով ինչ որ, բայց նպատակը ոչ միայն այդ իջեցումն է դիմադրողականության, որ դու դառնաս ցանկացած ոչ միայն կորոնավիրուսի ցանկացած ախտացնի համար, ավելի հարմար թիրախ ես դու դառնում, որտեւ մեր օրգանիզմում կա տարբեր ախտացիններ, որոնք պայմանական են, հենց որ օրգանիզմի դիմադրողականությունը իջնում է, նրանք միանգամից գրոհում են եւ հիվանդություն կարող է սկսել, բայց դու կարող ես այդ կրել քո օրգանիզմում տարիներ եւ ոչ մի բան չզգաս։ Բայց հիմնական թիրախը ես ձեզ ասեմ, նրանում է, որ ժողովրդին վախի մեջ պահել։ Այդ վախը, այս կորոնավիրուսը ավելի շատ ֆսիխատրոպնի, տերորի համար օգտագործվեց ոչ միայն Հայաստանում, այլ նաեւ ողջ երկրագնդում։ Եվ այդ ֆսիխատրոպնի տերորը այսօր այս խմբավորումը դեռևս ճիշտ է, արդեն անհաջող, որտեղ մեր ժողովուրդը խոհեմ ու խիզախ ժողովուրդ է, արդեն չի ստացվում։ Արդեն զգում եմ, որ սա էլ չի ստացվում, դրա համար արդեն փոփոխություններ եւ նրանք անցել են արդեն վերջնական փուլին պատրաստվելու, որտեղ այնինչի համար նրանց բերել են իշխանության, այդ բերողները ասում են՝ տղեք, մի մոռացեք, ինչի համար ենք հավաքվել, դու գործ ունեք անելու։ Եվ այդ գործը իրանք դեռ չեն արել։ Իրանք հիմա պատրաստվում են այդ գործին։ Պարոն Գրիգորյան, մեզ ասում էին ինքնամեկուսացվեք եւ սա լավագույն լուծումն է, հա, ինքնապաշտպանվելու։ Ինչպես ստացվեց, որ տուն ինտերնատում կորոնավիրուսը հայտնվեց։ Ի վերջո այդ տարեցները այսպես թե այնպես ինքնամեկուսացված էին փակ հաստատությունը։ Ուրեմն այդ ինքնամեկուսացումը ամենասկզբից ցանկացած վարակիչ հիվանդության դեմ պայքարը սկսվում է կանխարգելումից։ Դու չես թողում վարակը մտնի քո երկիր։ Թողեցիք անբանություն, ծաղրանք, անլուրջ վերաբերմունք, լավ մտավ։ Առաջի օջախը հայտնաբերելուց հետո հարկավոր էր արագ մեկուսացնել հիվանդներին, ընդ որում ոչ թե հյուրանոցներում, այլ դրա համար կա բուժ հաստատություն։ Մեր մոտ նախորդ ժամանակ ոնց էր կատարվում, վարակիչ, Նորքի վարակիչ հիվանդանոց էին տանում, մեկուսացնում էին, բուժումը կատարում, բաց են, ոչ, տենց չարեցին իհարկե։ Մեկ ամիս ուղիղ վտանգավոր չի, հատուկ միջոցներ պետք չեն, այդ ձեր ասած կորոնավիրուսը ում շունն է, պինցետ, ես իմ, չգիտեմ, ինչ որ տարբեր անլուրջ արտահայտություններ, որից հետո երբ որ արդեն մեր մոտ սփռվեց այդ հիվանդների, այս կրողների, այսպես ասեմ, չասեմ հիվանդների, այդ վարակակիրների, իսկ դուք գիտեք, որ ինկուբացիոն շրջանը 14 օր էր, դուք պատկերացրեք 14 օր մարդը կրում է, նա չգիտի, որ նա հիվանդ է, քանի հոգու է շփվում, քանի հոգու է համբուրում, ողջագուրվում եւ այլն,
Այդ ամբողջը տարածելուց հետո նրանք հանկարծակի զարթնեցին, որովհետև իրանց ասեցին, չէ, արդեն վաղն է, հիմա արդեն կարաք սկսեք, հիմա արդեն աղմուկի աղմուկանելու ժամանակն է։ Ամսի 1-ին հայտարարում են դեպք ունենք։ Դա այն ժամանակ, երբ որ արդեն դեպքերը բազմաթիվ էին մարդկանց մոտ, ամբողջ, ես ձեզ կարող եմ հստակ ասել, Աչափնյակի Աչափնյակի վարչական շրջանում այնքան մարդ է հունվար ամսին հիվանդացել, ընդ որում ինչպես նրանք նկարագրում են, մեկը մեկի կլինի կանա այս կորոնավիրուսային ինֆեկցիայի շունչը, ծանրությունը, որ ուղիղ չեն կարում կանեն շնչելու համար, պետք է կռանան, որ կարողանան շնչեն, տաքություն, չորհաս, այդ մարդիկ ինձ փողոցում, ասենք, որ տեսնում են բան, ասում են, այ մենք ու դա եղել է մինչև 5 նոր տարի, այսինքն սկսվել է 10-ին, 11-ին, 12-ին, ինչը ենթադրում են, որ վարակը մեր երկիր մտել է ոչ թե փետրվարին նույնիսկ, այլ շատ ավելի վաղ։ Հետո սկսեցին այդ մեկուսացումը, այդ մեկուսացումների, երբ որ մենք ասում ենք կարանտին է պետք անել այդ հիվանդներին, բժշկական առողջապահության ոլորտի Գարդասիլի քարոզիչները հայտարարում էին շատ պատասխանատու ձևով, որ կարանտինը արդյունավետ միջոց չէ, դա պետք չէ, նույնիսկ ինչ-որ անհեթեթ օրինակներ էին բերում ճապոնական առողջապահության համակարգի փորձից, որը նենգափոխված ներկայացնում էին որպես անարդյունավետ, այնինչ ճապոնացիք շատ ճիշտ քայլ էին կատարել։ Ինչևիցե, կարանտինը արդյունավետ չէր, դրանից հետո սկսեցին այս ինքնամեկուսացումը մարդկանց տներում փակել, ինչը ուղղակի ա հիվանդության տարածումը, որտեվ ես ելույթ ունեցա մարտի 2-ին, ես ասեցի, որ ես ուսումնասիրել էի ԱՀԿ-ի առաջին զեկույցը Ուհանում, 80% դեպքերի եղել էր այդ տնային մեկուսացումից, որ մարդկանց ուղարկել էին տուն, բոլոր տան անդամներին վարակել էր, ասեցի, մի արեք տենց բան, անտեսեց թե առողջապահության նախարարության անձնակազմը, թե մեր համաճարակաբանները եւ այլն։ Ամբողջ մարդ այդ ճնշումները ժողովրդի վրա գնացեք, մտեք, ընդ որում դու գիտեք, որ գարնանային այդ սեզոնը մարտը, դա ռիսկային է, հա, բոլորը միշտ է գարնանը հանգարձ մրսում են, հիվանդանում են եւ այլն, գլուխ են բարձրացնում, ուղարկեցին, ճնշեցին մարդկանց դիմադրողականությունը, ամբողջ գարուն պահեցին մեկուսացված տարբեր սահմանափակումներով, ինչը անհրաժեշտ էր մարդկանց դուրս գալ, որ վիտամին ստանան, սնունդը եւ այլն, մարդկանց պահեցին տներում։ Դրանից հետո հիմա հանգարցակի հայտարարում են, վայ գիտեք, 100 հոգի, 200 հոգի, 300 հոգի, այդ 100, 200, 300 եղել է շատ ավելի վաղ, դա սկսվել է դեռևս, ես կարող եմ նույնիսկ ասել, մեր մոտ պիկը կարող է եղածել նաեւ հունվարին, այլ ոչ թե հիմա, ինչպես ներկայացնում են։ Հիմա պարզապես այդ շոուն շարունակելու համար ման են գալի տներով, ասենք մարդկանց, ու ես ձեզ ասեմ, մեր բժիշկները բարիզ բունի իմաստով կրակնեն են, ես ապիկար ես առողջապահության, ես ղեկավարության ձեռքը, իրանք ի պաշտոն է չեն, իրանք հոյակապ հասկանում են ինչ է կատարվում մասնագետները, բայց իրանք ստիպված կատարում են հրահանգ, իրանց ասում են գնացեք տներից բերեք։ Բացառում եք, որ որոշ բուժհաստատություններ էլ գործարքի են գնացել։ Չեմ բացառում, բայց ես նաև գիտեմ, որ այն բժիշկներին, որոնք փորձեն ընդդիմանալ, նրանց միանգամից աշխատանքից կազատեն, ինչը իրանց էլ պետք է այն բռնումով մոտենալ։ Բժիշկը դա ինքն էլ է մարդ, գիտեք, շատ մեր ժողովրդի մեջ այսպես մի հատ ցենց հասկացողություն կա, իրանց թվում է, եթե բժիշկ է, պարտավոր է համ ձերի բուժել, համ չքնել, ամբո, բայց բժիշկն է ձերպես մարդ է, երեխաներ ունի, ծնողներ ունի, ընտանիք ունի, ինչպես մեր ժողովուրդն է սիրում, վարկ ունի, հա, բժիշկը սովորական քաղաքացի է ձերպես, մի քիչ ըմբռնումով է պետք մոտենալ, բայց ես համոզված եմ, որ գերակշիռ մեծամասնությունը մեր բժիշկների, այն փառահեղ դպրոցի ներկայացուցիչներն են, նաև երիտասարդ սերունդը, նրանք հոյակապ հասկանում են ինչ է կատարվում, եւ ես համոզված եմ, որ այս մղձավանջը, երբ որ անցնի, մենք շատ-շատ նորություններ կիմանանք, ով է գնացել գործարքի, ընդ որում համաճարակաբանական ոլորտում, ով ինչ հայտարարություններ է արել, նաև իմ կոլեգաները, որոնք ինձ շատ լավ ճանաչում են, ու ես եմ իրենց շատ լավ ճանաչում, իրենց թույլ են տվել մի շարք անթույլատրելի արտահայտություններ, վերջի հետազոտությունն եմ ասում ձեզ, մարդիկ
այսպես փրփուրը Բերդին փորձում էին ապացուցել, որ ոչ, սա չղջիկից է, սա օծից է, սա տարբեր կենթա։ Մարդիկ ապացուցում են, որ սա ոչ չղջիկից է, ոչ օծից է, սա սինթետիկ ստեղծված լաբորատոր պայմաններում տարբեր կենթանիներից անջատված մասնիկներ եւ հավաքած վիրուս է, կոնստրուկցիա։ Ապացուցել են մարդիկ։ Երկրորդը, երբ որ մարդկանց ասում են, այ պետք է անպայման վակցինացվեք, վերջին հետազոտությունները ելնելով վերջին փորձերից, որոնք կատարվել են այլ վարակիչ հիվանդությունների դեմ, որոնք ճնշում են մարդու վարակամերժության համակարգը, տեսել են, որ շատ բացասական երևույթ է, առաջինը չի պաշտպանում պոտենցիալ պատվաստանյութը։ Հիմա ամբողջ աշխարհը բիզնես պրոյեկտ իհարկե, բիզնես պրոյեկտներ են անում, ցանկանում են առաջինը իրենք պատվաստանյութը առաջարկեն։ Սկսենք նրանից, որ իրական պատվաստանյութը ամենաուժեղ, եթե իրոք լինի նման պատվաստանյութ, կարող է առաջարկել միայն այն երկիրը կամ այն արտադրողը, որը ունի այս վիրուսի, հավ sense ասեմ, որ մեր հերոսադիտողներին հասկանալի լինի, մատրիցա, այսինքն օրիգինալը։ Դա ունի մի երկիր, մնացածը բոլորը իզոլյատներ են, այսինքն անջատած վիրուս է մարդուց արդեն, իսկ մարդուց մարդուն, որ փոխանցվում է վիրուսը, հատկություն ունի կամ թուլանալու կամ ուժեղանալու, մեր դեպքում կորոնավիրուսի ըստ երևույթին թուլանում է, այսինքն չի բացառում, որ ինչ որ վակցինացիա, հա, մեզ պարտադրվի, որը ամենևին չի օգնելու։ Ես գիտեք, ես ձեզ sense ասեմ, իմ ամբողջ գիտակից կամ մասնագիտական, երբ որ ես սկսեցի աշխատել իմ մասնագիտությամբ, միշտ ջատագովն եմ եղել պատվաստումների, որովհետև պատվաստումը, մի անգամ հայտարել եմ, կրկին ցանկանում եմ հայտարել, պատվաստումները թերևս ամենաարդյունավետ գործիքն են, որը ստեղծել է գիտությունը մարդկանց վարակիչ հիվանդություններից պաշտպանելու համար։ Դա ընտիր գործիք է, բայց չար սև ձեռքերում պատվաստումը կարող է ցեղասպանության գործիք էլ դառնալ։ Ես մշտապես մեր կոալիցիան եւ ես անձամբ կոչ ենք արել, թե մեր Facebook-յան էջի միջոցով, թե ես իմ ելույթներում չխուսափել պատվաստումներից, որտեղ պատվաստումները պետք են։ Դա Կարմրուկ, Նեպոլեոմելիտն է, Ձիվծերյանն է, մեր երեխաներին նամանավանդ Ստալբնյակ, Կարկամախտ, հա, հայերեն Կարկամախտ, ինչևիցե ասել եմ, տարեք, սրսկեք, մի հավատացեք այդ անտիվաքս շարժմանը, որ ասում են պատվաստում։ Բայց ես ձեզ ասեմ, այդ անտիվաքս շարժումը ինչից է առաջացել, ինչ որ դեպքեր են եղել, նրանք օթից չեն առաջացել։ Հիմա չխորանանք, դա այլ թեմա է։ Հիմա ես արդեն նախորդ ամիս ես ելույթ ունեցա եւ ես հայտարարեցի, որ տեսեք, ես այն մարդովը ջատագովներ, այսքան տարի ես կոչեր անում, հիմա ասում եմ, այս ապիկար հայրենադավ խմբավորման ներկայացի կոմից ղեկավարած առողջապահության համակարգում պատվաստվելը ես համարում եմ նույնքան վտանգավոր, որքան չպատվաստվելը։ Այսինքն մենք երկու քարի արանքում ենք, եթե չպատվաստվենք, կարող է բռնկվեն հիվանդություններ երկրում, եթե պատվաստվենք, մեր բնակչությունը չի վստահում այն մարդկանց, ով այսօր զբաղվում է պատվաստումներով եւ երկրի իմունոկանխարգելման ծրագրով, այլևս չի վստահում։ Ստեղ կա մի հատ ելք, նրա համար, որ մենք խուսափենք անկանխատեսելի հետևանքների չպատվաստման, մենք պետք է օր շուտ ձերբազատվենք այս ամբողջ խմբավորումից։ Ընդ որում ես չեմ կարող ասել, եկեք այս խմբավորումը, այս առողջապահության նախարարի պաշտոնը զբաղեցնողը եւ իր խամաճիկները, իր քարոզիչները, նրանք կազմում են այս խմբավորման մի մաս, մի կոմպոնենտ, որը զբաղվում է առողջապահությամբ, բայց շատ կարևոր կոմպոնենտ է սա։ Սա դեռևս կարևորագույն կոմպոնենտն է։ Մենք այլ ելք չունենք։ Մենք կամ մենք, Հրանտ ջան, ես ձեզ ասեմ, բառացիորեն հայտնաբերեցինք, որ երեխաներին սրսկում են անհայտ ծակման պատվաստանյութով։ Ուղիղ եթերում ելույթ ունեցանք, ցանկացած նորմալ իրավական երկրում դա առիթ կհանդիսանար լայնածավալ հետաքննության, ամբողջ իմունոկանխարգելման ծրագրի, ով է պատասխանատու դրա համար, ով ոչ մի բան չարվեց,
մենք ոչ մի արձագանք չլսեցինք։ Մենք ներկայացրեցինք, որ շտրիխ կոդը չի աշխատում։ Եթե չի աշխատում, նշանակում է հետագծելիություն չեք կարող կատարել, չգիտեք որտեղից է, որտեղ է արտադրված, ինչ է մեջը, ով է պատասխանատու։ Եվ այդ պատվաստանյութով նրանք սրսկում էին մեր մանգիկներին։ Ես նորից եմ ասում, պետք չէ ասել այսպիսի, մեր լսել եմ ասում, բա հայը հայի հետ նման բան կանի, նոր երզնկայում մեծ եղերնի ժամանակ կային հայկական ազգանուններով բժիշկներ, որոնք ծափահարում էին թուրքերին, որոնք փորձարկում են հայ մանգիկների վրա ծիֆի դեմ պատվաստանյութը։ Նրանք էթնիկ հայեր էին, ես իրանց հայ չեմ համարում, բայց հայկական ազգանուններ ունեին։ Դրա համար պետք չէ բացառել, որ այն մարդիկ, ով այսօր առանց աչքը թարթելու նայում է ձեր աչքերին, ժողովրդի աչքերին և խափում է, ստում է, նենգաբար ստում է, խափելով մի ամբողջ իր ժողովրդին, ստում է, խափում է, այդ նույն մարդիկ, այդ նույն մարդկանցից ես ցանկացած ստորություն և ստահակություն սպասում եմ։ Երևս ամփոփելով պարոն Գրիգորյան, վստահություն չկա առողջապահական համակարգի նկատմամբ, հա, բուժումը կորոնավիրուսի աշխարհ անգամ չի գտել, որն է ձեր խորհուրդը և ինչ անեն քաղաքացիները, մինչև, չգիտեմ, կլինի նոր համակարգ, կլինի, կփոխվեն վերևներում, թե չեն փոխվի, բայց այսօր ժողովուրդը պետք է պայքարի իր առողջության համար, ինչպես։ Գիտեք, ես չէի ասի, չկա վստահություն առողջապահական համակարգի, դա մի քիչ, գիտեք, այս առողջապահության համակարգում բազմաթիվ գրակշիռ մեծամասնությունը արժանի մասնագետներ են, իսկական բժիշկներ են, պետք չէ մի նենգ նպատակներով առաջնորդվող ինչ-որ խմբակի, խմբակային շահերով առաջնորդվողների պատճառով մենք չպետք է պիտակավորենք մեր ամբողջ առողջապահական համակարգը, թեև այսօր նա արդեն քանդված է, փլուզված է գրեթե, բայց ես հավատում եմ, որ մեր երկրում կան արժանի բժիշկներ, թե ավակ սերնդում, թե միջին, թե երիտասարդների մեջ, նրանք կվերականգնեն, մենք դեռ կգանք, մենք ոչ թե կվերականգնենք մեր լավ առողջապահության համակարգը, մենք այն բժիշկները ունենք, այն մասնագետները, որ մենք փայլուն առողջապահության համակարգ ենք ունենալու, ցուցադրական, որ մարդիկ մատով ցույց տան, ասեն այսպիսի առողջապահական համակարգ է պետք ունենալ։ Բայց դրա համար կրկին ասում եմ, երկրի ու ոչ միայն առողջապահական համակարգի համար, այս խմբավորումից ձերբազատվելը այսօր հայերի համար, Հայաստանում մեր ժողովրդի համար և Արցախում, դա գոյաբանական խնդիր է։ Այլ բաղադրատոմս չունեք։ Այլ բաղանդրատոմս ցավոք չի մնացել, որովհետև նրանց ցանկացած ամեն քայլը, նամանավանդ այս վերջի ամիսներին, ամեն քայլը վկայում է, որ նրանք եկել են կոնկրետ նպատակով, նրանք եկել են Հայաստանի անդորը, ոչ միայն անդորը խանգարելու, այլ այսպես ասեմ, նրանք եկել են Հայաստանի գլխավերևում երկինքը վառելու, այրելու համար։ Շնորհակալ եմ հետաքրքրությանը։